Այսօր երկու շաբթի է եւ եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժողովրդումն է ես Նատալիա Օսյանն եմ բարև ձեզ։ Դեռևս 2008 թվականից մեկնարկած հիվանդանոցի նորոգման նպատակով ծախսվել է շուրջ 1 միլիարդ դրամ, այդ թվում նաև կահավորման ու սարքավորումների ձեռքբերման համար։ Ալավերդու բժշկական կենտրոնի բացմանը մասնակցում են առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը եւ մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Հյուրեր մարզկենտրոնից, Ալավերդուց եւ Հարակից համայնքներից։ Բժշկական կենտրոնի առաջին պոլիկլինիկական մասնաշենքն այլևս բացված է, ինչն ամբողջական է դարձնում կենտրոնի գործունեությունը։ Հիվանդանոցային նորոգված երկրորդ մասնաշենքը շահգործման է հանձնել 2012 թվականին։ Սոցներդրումների հիմնադրամի կողմից երկու փուլով ներդրվել է շուրջ 200 միլիոն դրամ։ Կահավորումն ու սարքավորումներով համալրումն էլ իրականացվել է առողջապահության նախարարության ֆինանսական հատկացումով կենտրոնի սեփական միջոցներով։ Արդյունքում ստեղծվել են ժամանակակից հնարավորություններով ու սարքավորումներով հագեցված ստացիոնար բուժման պայմաններ։ Մարզային առողջապահական ծրագրերը շարունակական բնույթ են կրելու, նախ որովհետև նրանք նպաստում են հասանելիության գործակցի բարձրացմանը եւ նրանք համաուժ են երկրի ղեկավարի կողմից հրճակված մարզերի հավասարաչափ զարգացման սկզբունքներին, որ այստեղի բնակչությունը ճառահացյալ չհասնի մայրաքաղաք իրեն բուժ օգնություն որակյալ բուժօգնություն ստանալու համար։ Այսօր տեսակ այն սարքավորումները արդիական, որով որ հագեցած է այս կենտրոնը, եւ թե հիները, թե հիվանդները, որոնք որ դիմելու են այս կենտրոն, թե կենցաղային պայմանները, հիվանդանոցային պայմանները, այնքան բարենպաստ են, որ կարծում եմ, որ այդ հասանելիության խնդիրը եւ որակի խնդիրը այստեղ լուծված է։ Հիվանդանոցային մասնաշենքի բացման ժամանակ երկրի նախագահ հանձնարարեց սկսել նաեւ պոլիկլինիկական մասնաշենքի նորոգման աշխատանքները, որը շահգործման է հանձնել երկրորդ աշխարհամարտի տարիներին։ Ուներ փայտյածածկեր եւ միջնորներ։ Նախին շենքից մնացին միայն արտաքին պատերը։ Հարկերը կառուցվել են բետոնասալերով, միջնորները քարով։ Բետոնեսյուների վրա ավելացված հարկերը բարձրացրել են շենքի սեյսմակայունությունը։ Այս կերպ բժշկական կենտրոնի ամբողջական նորոգման և կահավորման համար տարբեր աղբյուրներից ներդրվել է շուրջ 1.1 միլիարդ դրամ։ Նորակառույց մասնաշենքում նորագույն պայմաններ կապահովեն ինչպես հիվանդանոցային, այնպես էլ պոլիկլինիկական մի շարք ծառայությունների սպասարկման համար։ Ալավերդու բժշկական կենտրոնի նոր հիմնանորոգված մասնաշենքը տեղափոխվելու է մանկաբարձրագինեկոլոգիական բաժանմունքը, ինֆեկցիոն բաժանմունքը, դիագնոստիկ հատվացի մոտ 90%-ը, ընտանեկան բժշկության 50%-ը եւ վարչական մասը։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրով իրականացվել են նաեւ հիվանդանոցի ցանկապատի վերականգնում, Բաքի նորոգում, ինչպես նաեւ 5 կիլոմետր հեռավորությամբ ժամանակակից պայմաններով դիահերձանի կառուցում, որի աշխատանքները դեռևս ընթացքի մեջ են։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրի մեջ ընդգրկված է նաեւ առողջապահության համակարգը, եւ վերջին 2 տարիներին մեր մարզում լուրջ ներդրումներ է կատարվում այս ոլորտում։ Այսօր արդեն ունենք Ալավերդի քաղաքում միջազգային չափորոշիչներին համապատասխան հիվանդանոց։ Մենք անցած տարի ավարտեցինք Սպիտակի հիվանդանոցի վերանորոգումը։ Այս պայդրությամբ շինարարությունը ընթացքի մեջ է նաև Վանաձորի բժշկական կենտրոնի առումով։ Բոլոր այս աշխատանքների իրականացման անհրաժեշտ համայնքային ֆինանսական մասնաբաժինը շուրջ 50 միլիոն դրամ ներդրել է Մանես բարեգործական հիմնադրամը։ Համայնքներում սեփական եկամուտների հավաքագրման անհրաժեշտ ցուցանիշների ապահովում մարզպետարանի աշխատանքի կարևոր ուղղություններից մեկն է։ Բոլոր աշխատանքային խորհրդակցությունների և մարզխորհրդների օրակարգում այս թեման ամենաշատ քննարկվողներից է։ Բացառություն չէր նաև անցնող շաբաթը, հերթական անգամ մարզպետը խնդիրը քննարկել է Ստեփանավանի տարածաշրջանի համայնքապետերի հետ։ Անցած տարի պարտաճանաչության աչքի ընկած Ստեփանավանի տարածաշրջան այս տարի գրեթե բոլոր հարկատեսակների գծով վերջին տեղում է։ Լոռու մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևա Քովանիսյանը նկատում է եկամուտների հավաքագրման վատ ցուցանիշների առումով մարզի ընդհանուր պատկերը հենց այս տարածաշրջանի շնորհիվ է ձևավորվել։ Մարզպետարանի նիստերի դահլիճում անցկացվող արտահերթ խորհրդակցությունը իրավիճակը շտկելու համար էր։ Հողի հարկում հաստորեն աճ ցուցանիշով 4-րդ տեղն է գնու կատարողականով 2-րդ։ Գույքի հարկով կատարողականով 4-րդ ցուցանիշն է, աճով 5-րդ։ Գույքի վարձակալությունը կատարողականով 3-րդն է, աճով 5-րդ։ Տեսեք, վերջի տեղերն է բոլոր ցուցանիշներով համարի անցած ամենից։ Ոչ մի առաջին տեղ Ստեփանավանի տարածաշրջանը, որ միշտ եղել առաջիններից մեկը, հիմա չի։ Նիստերի դահլիճում ներկա Ստեփանավանի տարածաշրջանի համայնքապետերին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի հորդորը մեկն է՝ առաջիկա ամիսներին լրացնել նախորդ ամիսների բացթողումները, հնարավորության սահմաններում հավաքագրումները հասցնելով 100%-ի։ Սա բոլորի շահերից է բխում։ Հինգ հարկատեսակներին ուշադրություն դարձրեք։
հողի հար, բույկա հար, տեղական տուր, պետական տուր, գույքի հողի վարձակալություն։ Ինչ դժվար է ըստ հոդվածների, մենք ես 113 համայնքները դնում նայում եմ ըստ հոդվածների։ Ձեր որ դժվար է դուք ձեր բյուջեներով նախատեսած եկամուտը ըստ հոդվածների նայեք, իհարկե չէ։ Ստեփանավանի տարածաշրջանում սեփական եկամուտների հավաքագրման աշխատանքները վերահսկում է Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, վերջինս համայնքապետերին առաջարկեց տարանջատել և ըստ հարկատեսակների ապահովել դրական տեղաշարժ։ Գյաղդան համայնքում մուտք ընդհանրապես չունենք այս պահի դերությամբ, նույնը Բովաձորում, ամրակիցում ընդամենը 10,000 դրամ մուտք է երևում, Հոբարձին ամսվա պլանը եթե 300 հազարա, ընդամենը 20,000 դրամ մուտք է այս պահին։ Խորհրդակցությունը այս անգամ միայն Ստեփանավանի տարածաշրջանի համայնքների համար էր, բայց դա ամենևին չի նշանակում, որ մնացած համայնքներում ամեն ինչ իդեալական է։ Մարզի ղեկավարի կարծիքով այլ տարածաշրջաններում պետք է հետևություններ անեն։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Մայիսի 21-ին Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը հյուրընկալեց Counterpart International կազմակերպության Հայաստանի ներկայացուցիչ Կարլ Հովստրային և համայնքային զարգացման ծրագրերի ղեկավար Հայաստան Ստեփանյանին։ Հանդիպմանը ներկային նաև մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, մարզպետանի զարգացման ծրագրերի ու վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը։ Counterpart International կազմակերպությունը մարզի Վանաձոր, Ալավերդի, Աղթալա, Դեպետ, Դսեղ, Ծաթեր, Մեծայրում համայնքներում անցած 3 տարիներին բազմաթիվ ծրագրեր է իրականացրել, շինարարական աշխատանքներից մինչև մշակութային կյանքի ակտիվացում։ Միայն անցած տարի կազմակերպությունը նշված համայնքներում 99 միլիոն դրամի տարաբնույթ ծրագրեր է կյանքի կոչել։ Counterpart International-ը ավարտում է իր գործունեությունը մեր երկրում։ Հյուրերը շնորհակալություն հայտնեցին Արթուրն Ալբանդյանին ծրագրերի իրականացմանը մշտապես աջակցելու համար։ Մարզպետն իր երախտագիտությունը հայտնեց կազմակերպության ներկայացուցիչներին մարզի համար կարևոր ու նշանակալի ծրագրեր իրականացնելու համար։ Լոռու մարզպետինքից երիտասարդական խորհրդի մասնակցությամբ մայիսի 22-ին տեղի ունեցավ աշխատանքային քննարկում, որի ներկային Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության երիտասարդական քաղաքականության վարչության պետ Արմեն Պապյանը։ Մարզպետինքից երիտասարդական խորհուրդը ձևավորվել է մոտ 1 ամիս առաջ, որի կազմում ընդգրկված են երիտասարդներ մարզի բոլոր տարածաշրջաններից։ Խորհրդի գործունեությամբ նպատակ կա բարձրաձայնել մարզի երիտասարդության հուզող խնդիրները, դրանց լուծում տալու ակնկալիքով։ Տիգրան Բադոյանը խորհրդի անդամներին առաջարկեց առավել հանգամանորեն ծանոթանալ իրենց և շրջակա համայնքներում առկա խնդիրներին, Լոռու մարզպետի մասնակցությամբ առաջիկա քննարկումներն առավել կառուցողական ու գործնական անցկացնելու համար։ Արմեն Պապյանը նշեց, որ մարզերի երիտասարդական խորհուրդները առաջիկայում շատ անելիք ունեն, քանի որ ի տարբերություն մայրաքաղաքի, որտեղ խնդիրները քիչ թե շատ լուծում են ստանում, մարզերում դրանք առավել սրված են և սոցիալական վիճակից ելնելով հաճախ դժվար հաղթահարելի են։ Եթերում մարզպետանի ժամն է։ Մայիսի 21-ին Լոռու մարզպետարանում տեղի ունեցավ Լոռու մարզային զորակոչային հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր հանձնաժողովի նախագահ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Ամփոփվեցին 2013 թվականի մարզային զորակոչի արդյունքները։ Մարզի զինվորական կոմիսարները ներկայացրին զորակոչի արդյունքներն ըստ տարածաշրջանների։ Արթուրն Ալբանդյանն իր գոհունակությունը հայտնեց կատարված աշխատանքներից։ Քննարկվեցին 2014 թվականի ամառային զորակոչի հետ կապված մի շարք հարցեր, հստակեցվեցին անելիքները։ Հանձնաժողովի նախագահը նշեց, որ ամառային զորակոչի ևս պետք է կազմակերպի բարձր մակարդակով։ Իսկ տարածաշրջանային զինկոմիսարիատներում 2014 թվականի ամառային զորակոչի նախապատրաստական շրջանն է։ Վանաձորի զինվորական կոմիսարիատում արդեն 8-րդ նիստն է անցկացվում։ Նիստում ընդգրկված են մարզի տարածքային զինկոմիսարիատներից ներկայացված զինակոչիկներ, ովքեր ունեն առողջական խնդիրներ։ Մինչ անցած շաբաթվա բժշկական հետազոտությունը զինակոչիկներն արդեն քննվել են 2 բժշկական հանձնաժողովներում և մանրամասն քննելով դրանց արդյունքները քննության ներկայացած շատ պատանիների վերաբերյալ հանձնաժողովը ծառայության համար պիտանի լինելու և զորակոչվելու որոշում է կայացրել։ Հայաստանի Հանրապետության զինակոչային կենտրոնական հանձնաժողովի հետազոտությանը ենթարկվեցին երիտասարդներ, ովքեր ունեն առողջական խնդիրներ։ Հետազոտված զինակոչիկների շրջանում նկատվել են հիմնականում վնասկաբանական, հոգեբանական և սրտային խնդիրներ։ Մի մասը կապված է իրենց հետ, հենց զինակոչիկների։ Եթե այդ տիֆոզ հիվանդությունը, ողնաշարի ծառվածությունը, եթե մանկուց իրանք լուրջ զբաղվեին սպորտով, թե ֆիզիկական մարմնամարությունով, միանշանակ իրանք այդ հիվանդությունը չէին ունենա։ Իսկ բնածին հիվանդությունները դա բնածին է։
Եթե վնասկաբանական խնդիրները հիմնականում ֆիզիկական պատրաստականության բացակայության հետևանք են, ապա հոգեկան խնդիրներն ու սրտային հիվանդությունները Հերիկ Մուրադյանը կապում է տարածաշրջանի հետ։ Բանակ է գալիս արդեն հետպատերազմյան շրջանում ծնված սերունդը, 8-8 տարիներին ընտանիքներում առաջացած խնդիրներն իհարկե իրենց հետքն են թողել։ Մասնագետի դիտարկմամբ ընտանիքի հոգեբանական ծանր մտոնլորտը չէր կարող չանդրադառնալ երեխայի առողջության վրա, սակայն Հերիկ Մուրադյանն այս շարքից առանձնացնում է հոգեբանական խեղումներ ունեցող այն երիտասարդներին, ում հիվանդությունը հիմնականում հենց կապված է զորակոչի հետ, երբ զինակոչիկը փորձում է այս կամ այն կերպ խուսափել զինծառայությունից։ Երիտասարդին, որ զնում էի, տեսակ թևերը բրդած, դա ինքնախեղումն էր, դա ինչ է, նշանակում է, որ ամեն քայլի գնում են, որպեսի չգնան զինվորական ծառայության, մարզում, ձեր մարզում, լորու մարզում, դա բնորոշ հիվանդությունն է, գնալով թիվը ավելանում է, հատկապես նրանց, որոնք որ ծառայությունից խուսափելու պատրվակով գնում են ինքնախեղման ճանապարհին։ Առողջները պետք է մեկնեն ծառայության, իսկ հիվանդները բուժվեն։ Հանրապետության զինկոմիսարի որակմամբ սա զորակոչի գնահատման կարևորագույն ցուցիչներից մեկն է, ու որպեսզի զորակոչային ռեսուրսները գնալով չնվազեն, խնդրով զբաղվում են երկրի ղեկավարն ու պաշտպանության նախարարը։ Մուրադյանի խոսքով նրանք հնարավորինս հետևողական են զորակոչային հանձնաժողովների աշխատանքների նկատմամբ։ Մեր հանձնաժողովի հիմնական աշխատանքները ուղղված է դրան, որպեսզի ունենալով նման զորակոչի ռեսուրսներ մանրակրկիտ ուսումնասիրեն և առողջներին ուղարկեն զինված ուժերը իրանց պարտականությունները, իրանց պարտքը կատարելու։ Բայց այն մարդիկ, որոնք որ փորձում են այլ ճանապարհով չարաշահել թե պաշտոնական դիրքը, թե անարդարությունը և ինչ-ինչ նպատակներ հետապնդելով փորձում են ազատվեն, թույլ չեն տա։ Իհարկե զինկոմիսարը չի բացառում, որ կլինեն ծնողներ, ովքեր կդժգոհեն հանձնաժողովի աշխատանքից, սակայն իրենց գործի նկատմամբ խստապահանջությունն այլ փաստեր է գրանցել։ Նախկինում առողջական խնդիրների պատճառով տարեկիտում ստացած 800 զինակոչիկի վերաբերյալ հանձնաժողովը զորակոչվելու որոշում է կայացել։ Սա ամբողջ հանրապետությունում, իսկ այս մարզային հետազոտության ընթացքում զորակոչվեց նախկինում տարեկիտում ստացած 8 զինակոչիկ։ Արմինե Մկրտմյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Գերմանիայի Դաշնային Կառավարության աջակցությամբ գերմանական ծրագիր Կովկասում ծրագրի շրջանակներում Երևանում արդեն շուրջ 6 տարի գործում է Հայաստանի Գործատուների Միությունը, որն աջակցության խորհրդատվական սոցիալական մի շարք ծրագրեր է իրականացնում՝ ուղղված հանրապետության գործատուների խնդիրների լուծմանը։ Միության առաջին մասնաճյուղը հիմնադրվել է Լոռու մարզում անցած տարի։ Մայիսի 20-ին Հայաստանի Գործատուների Միության և նրա մարզային կառույցի գործունեության ներկայացման նպատակով Լոռու մարզպետի հետ հանդիպեցին Միության գործադիր տնօրեն Վահան Սիմոնյանը, գերմանական ծրագիր Կովկասում ծրագրի գերմանական ու հայկական կողմի պատասխանատուները։ Նշվեց, որ Միության առաջին մասնաճյուղը ստեղծվել է Լոռու մարզում, քանի որ վերջինը սոցիալական խնդիրներով և գործազրկության մակարդակով համարվում է Խոցելի մարզ։ Մարզպետ Արթուն Ալբանդյանը ողջունելով հյուրերին տեղեկացրեց մարզի քարամյա զարգացման ծրագրումների արված մի շարք կարևոր ծրագրերի մասին։ Նա առանձնացրեց հատկապես փոքր ու միջին բիզնեսի, գյուղատնտեսության և որպես տնտեսության զարգացման այլ ընտրանքային ճյուղ տուրիզմի զարգացման ուղղությամբ իրականացվող ձեռնարկումները, նշելով, որ արդեն իսկ շոշափելի քայլեր են կատարվել նաև մասնավոր ներդրումների միջոցով։ Մարզպետ պատրաստակամություն հայտնեց աջակցելու բոլոր ողջունելի նախաձեռնություններին։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Օրեր առաջ մեր հաղորդաշարն անդրադարձել էր Հարթագյուղ համայնքի բնակիչ Ռաֆիկ Հովանիսյանի ընտանիքի սոցիալական դժվարին պայմանների և դպրոցահասակ երեխաների պարտուսից դուրս մնալու մասին։ Իմանալով Հովանիսյանների ընտանիքի ծանր պայմանների մասին, Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը սոցիալական խնդիրներով զբաղվող պատկան մարմիններին հանձնարարել է մեկնել գյուղ, տեղում ծանոթանալ իրավիճակին և անհրաժեշտության դեպքում համապատասխան աջակցություն ցուցաբերել։ Լոռու մարզի Հարթագյուղ համայնքի Հովանիսյանների ընտանիքում 4 անչափահաս երեխա և բազում խնդիրներ կան։ Երեխաներից մեծը 15-ից փոքրը 5 տարեկան է։ Սոցիալական ծանր ապրելակերպի պատճառով նրանք չեն կարողանում դպրոցում անկապարտեզ հաճախել։ Ընտանիքը բնակվում է ժամկետանց վագոն տնակում, ու իր գոյությունը մի կերպ պահպանում վարձակալած հողակտորից ստացված բերք ու բարիքով, որը չի բավականացնում։ Նպաստառու ընտանիքի հոգսը փոքրի շատ է մեղմում իր նպաստը, այն էլ դեռ անցյալ տարվա նոյեմբերից են դադարել։ Նոյեմբեր ամսից ներառյալ ինքը չի ստացել ընտանեկան նպաստ, համադրման արդյունքում անձնագրային բաժնի տվյալների և սոցիալական ծառայությունում գրանցման այդ համադրման անձնապաստաթղթերի համադրման արդյունքում պարզվել է, որ իր երեխաները ձեռք են բերել նոր անձնագիր Վրաստանի Հանրապետություն մեկնելու պատճառով և հին հները չեն հանձնել, ձեռք են բերել նորից նոր ծննդականներ և հները չեն հանձնել, որի արդյունքում զրկվել են նպաստաթարեցվել է
նրանց նպաստ իրավունքը, միջև հաստատքերի համապատասխանությունը, միմյանց համապատասխանությունը դզվել է, հաստատքերը դզվել է, երկու ամիսը ստացել են, մնացած երրորդ երեք ամիսները, որոնք չեն ստացել, ստանալու են հաջորդ ամսվան։ Նախորդ ճապատ խնդրին անդրադարձել էր մեր հաղորդաշարը, որի հետքերով էլ Մարզպետի հանձնարարականով գնացել են Լոռու մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի աշխատակիցները։ Նախապես ձեռքբերված պայմանավորվածության համաձայն մասնագետներն ընտանիք են այցելել համայնքի ղեկավարի, դպրոցի տնօրենի և սոցիալական ծառայության գործակալության աշխատակիցների հետ։ Տեղում ծանոթանալով Հովանեսյանների խնդիրներին, համայնքի ղեկավարը և դպրոցի տնօրենը խոստացել են օգնել ընտանիքին լուծելու համապատասխանաբար հողային և դպրոցի հետ կապված խնդիրները։ Անապահով ընտանիքը կընդգրկվի նաև սոցիալական աջակցության ծրագրում։ Ռիսկային գոտում գտնվող երեխաներին ծրագիրը օգտվում է 1 տարի, տարբեր աջակցություններ է ցուցաբերում և բնայրային և խորհրդատվական, հոգեբանական։ Ընտանիքը կընդգրկվի այս ծրագրի մեջ 1 տարի, ինչպես նաև մարզպետի կողմից որոշ օգնություն կտրվի ընտանիքին, ինչպես նաև համայնքի ղեկավարին։ Այսինքն մենք եկանք մի եզրակացության, ընտանիքում իրոք կային խնդիրներ, բայց խնդիրները ունեին նաև սուբյեկտիվ պատճառներ։ Խնդիրները ունեն նաև սուբյեկտիվ պատճառներ, ընտանիքը իր մեղքով, ես սա ուզում եմ շեշտեմ, որ իր մեղքով դուրս է մնացել որոշ կառույցների ուշադրությունից, այստեղ իրենց մեղքի բաժին ունի նաև դպրոցը, հատուկ դպրոցը, բժշկա հոգեբանամանկավարժական գնահատման կենտրոնը, մենք իհարկե այս փաստերը ևս մի անգամ կճշտենք, կհամադրենք, որպեսզի վերջնականորեն լուծում տանք, բայց ընտանիքի հետ պայմանավորվեցինք, որ ձեռքի տված առաջ են գնալու և հարցերը լուծելու են։ Չկան բնակարանային պայմաններ, չկա հողամաս և երեխաները դպրոց չեն հաճախում։ Այս խնդիրներին մարզում նոր չէ, որ հանդիպում են։ Գրանցվել է երեխայի պարտուսից դուրս մնալու 9 դեպք։ Սակայն Նարեկ Սարգսյանը չի բացառում, որ կան նաև թաքնված փաստեր։ Այժմ մասնագետներն աշխատում են նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Նարեկ Սարգսյանը վստահ է, խնդրի առկայությունը այդ հարցերով զբաղվող համապատասխան կառույցների համագործակցության բացակայության արդյունք է։ Թե ինչ արդյունք կտա մասնագետների այսն ու որքանով դա կօգնի ընտանիքին, ժամանակի խնդիր է, և մենք կփորձենք հետևողական լինել այդ հարցում։ Արմինե Մկրտմյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում անցնող շաբաթվա ամենակարևոր ու սպասված իրադարձության մասին։ Մարզի հազարավոր դպրոցականների համար հնչեց վերջին զանգը, աստարարելով նոր կյանքի սկիզբը։ Պատանիներին ու աղջիկներին հղաց Լոռու մարզպետի ուղերձում ասվում է. Հարգելի մանկավարժներ, աշակերտներ, ուսանողներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ վերջին զանգի արդիվ։ Այնուհետև մարզպետը նշել է, որ տոնի խորհուրդը ուսումը կարևորելն է այդ գործընթացներում ընդգրկված հասարակության բոլոր անդամների համար ու մի տեսակ գիտելիքի տոնը։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ գիտելիքի այս տոնը մենք դիմավորեցինք Լոռու մարզում համալսարան ունենալու իրողությամբ, որի առիթով շնորհավորում եմ նախկին Մանկավարժական ինստիտուտի, այժմ արդեն Վանաձորի պետական համալսարանի պրոֆեսորադասախոսական անձնակազմին ու ուսանողներին, ասվում է ուղերձում։ Միջնակարգ և ավագ դպրոցների աշակերտները հրաժեշտ են տալիս աշակերտական նստարանին։ Մենք չենք կասկածում, որ նրանք զինված են հարուստ գիտելիքներով, չենք կասկածում, որ իրենց ծնողների և մանկավարժների կողմից դաստիարակվել են հայրենասիրության ոգով։ Որերս մենք ամփոփեցինք Լոռու մարզպետարանի կողմից հայտարարած «Իմ հայրենիքը» թեմայով ստեղծագործական շարադրությունների մրցույթի արդյունքները և մեկ անգամ ևս համոզվեցինք, որ ի դեմս մեր մատաղ սերնդի ունենք գրագետ ու հայրենասեր հերթափող։ Այնուհետև մարզպետը կրկին շնորհավորել է բոլոր դպրոցականներին, շրջանավարտներին և նրանց մանկավարժներին։ «Շնորհավոր տոնդ, բոլորիդ մաղթում եմ նորանոր հաջողություններ ուսումնառության մեջ և աշխատանքում»։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Վանաձորի 600 դպրոցի հյուրն է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, եկել է ներկա գտնվելու շրջանավարտների դպրոցական կյանքի ամենահուզիչ ու ամենավերջին միջոցառմանը։ 600-ի վերջին զանգը հենց այն էր, ինչի մասին մինչ վերջին զանգը խոսում էր թե Լոռու մարզպետը, թե կրթության վարչության պետը։ Պետք է այնպես անել, որ վերջին զանգը հիշվի ոչ թե քաղկենիությամբ, այլ հուզական կողմերով։ Այդպես էլ կար հայկական հին ու նոր երկու պար հուզմունք ուսուցիչներին ու շրջանավարտերին ուղված բարեմաղթանքներ ու չդադարող ծափեր։
Բարի երդ սիրելի շրջանավարտներ, բոլորիդ մաղթում եմ նորանոր հաջողություններ ուսումնառության մեջ եւ աշխատանքում։ Լոր մարզպետի գլխավոր մաղթանքներն են. Մարզի ղեկավարը վստահ է, դպրոցն ավարտող լորեցի պատանիները զինված են հարուստ գիտելիքներով ու ծնողների եւ մանկավարժների կողմից, դաստիարակվել են հայրենասիրության ոգով։ Մարզի պետական գլխավոր կառույցը մշտապես պետք է այսօր դպրոցն ավարտողների կողքին լինի, ավելի մեծ կյանք, ավելի մեծ խնդիրներ, բայց չպետք է դրանցից վախենալ, պետք է դրանց մարտահրավեր նետել եւ նայել առաջ անուն բոլորիս բարօրություն կարծում են Ալբանդյանը, այս ցնունդն է նաև մեր վաղվա օրը, ակնկալիքները նրանցից մեծ են։ Ուզում եմ իսկապես շնորհավորեմ մեր հազարավոր շրջանավարտներին, ովքեր այսօր հրաժեշտ են տալիս աշակերտական նստարաններին եւ մտնում են կյանքի ուսումնառության երկրորդ փուլ։ Ես վստահ եմ ու համոզված, որ մենք ունենք շատ խելացի, շատ խոստումնալի ցերունդ եւ ես ապագայի հետ էլ ավելի մեծ ուսեր եմ կապում։ Ուզում եմ ուղղակի մեր շրջանավարտներին բարի երդ ցանկանալ։ Ու հնչեց վերջին զանգը, հնչեց հազարավոր պատանիների համար, ազդարելով նոր կյանքի սկիզբ։ Բոլորը հուզված են, ինչպես միշտ, բոլորը և տխուր են, և ուրախ։ Հուզված եմ շատ, չեմ ուզում գնամ։ Դժվար է, որովհետև այսքան ծանոթ ու հարազատ մարդկանցից բաժանում ենք։ Որոշ տեղ էլ ուրախ ենք, որովհետև ավելի նոր փուլ ենք մտնում կյանքի, արդեն հասունանում ենք։ Այսպիսով ավարտին է մոտենում եւս մեկ ուսումնական տարի, արջևում քննություններն են տոնը տոն, բայց վերջինի մասին չպետք է մոռանալ։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Եվ հաղորդման առաջին բաժնի ավարտին երկու մարզական լուր։ Վանաձորի Թալգրիգը դարձավ Հայաստանի Հանրապետության ֆուտսալի առաջնության չեմպիոն։ Լոռու մարզի թիմը 18 խաղից միայն 3 ավարտեց պարտությունով, 1 ոչ ոքի խաղաց, մնացած բոլոր հանդիպումները ավարտեց հաղթանակով։ Այսպիսով չեմպիոնության տիտղոսը Թալգրիգին հաջողվեց վաստակել 3 տուր առաջ։ Մինչ Թալգրիգին կհանձնվեր գավաթը, սեփական հարկի տակ թիմը ընդունեց Երևանի Պոլիտեխնիկին։ Խաղի արդյունքները որևէ ազդեցություն չէին կարող ունենալ չեմպիոնության վրա, բայց անկախ այս հանգամանքից պայքարը խաղադաշտում թեժ էր։ Պոլիտեխնիկը հաղթեց 6-5 հաշվով։ Խաղի ավարտին Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը Թալգրիգի թիմի ավակին է հանձնում առաջնության գավաթը։ Մարզպետը նաև շնորհակալագիր է հանձնում Թալգրիգի հովանավոր Թովմաս Գրիգորյանին։ Թիմի ֆուտբոլիստներին ավելի լուրջ փորձություններ են սպասվում արդեն Հայաստանի սահմաններից դուրս։ Այսպիսով Թալգրիգը վաստակեց ֆուտզալի Եվրոպայի լիգայի որակավորման փուլին մասնակցելու իրավունք։ Թալգրիգցիները խոստանում են բարձր պահել Հայաստանի պատիվը։ Ողջունենք, երազել ենք այս պահի մասին, որ չեմպիոն դառնանք, բայց սրանով չենք սահմանափակվելու, պիտի դուրսը լավ հանդես գանք, մեր համար առաջնային այս սկզբից էլ չեմպիոնների լիգայում լավ հանդես գալներ։ Լոռու մարզպետը վստահ է, այս հաղթանակը շատ բան կփոխի մարզի ֆուտբոլային կյանքում եւ կնպաստի ֆուտզալի զարգացմանը։ Իսկապես շնորհավորում եմ մեր մարզի բոլոր մարզասերներին, որովհետեւ սա մեզ համար լուրջ հաջողություն է եւ Թալգրիգը հանդես է գալու նաեւ բարձրագույն լիգայում։ Եվ մենք սպասում ենք նորանոր հաղթանակներ մեր թիմից։ Լուրջ նախապատրաստական աշխատանքներ է տարվել ու անգամ թիմը համալրումներ է սպասում, արտասահմանից կլինի տեղական կադրերով, կլինի մարզիչների հետ ակտիվ քննարկում ադնում այդ մասին, հաստատ մասնակցել ենք UEFA-ի գավաթի առաջնությանը եւ շատ հարկ ու պատվով։ Թալգրիգի կազմում հանդես եկող Էդգար Կիրակոսյանն էլ 43 գոլով դարձել է առաջնության լավագույն ռմբարկու։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Մայիսի անտոների նախորյակին Երևանում անցկացվեց խուլերի երկրի մարզական ընտանիքների ուրախ մեկնարկներ մրցաշարը, որին մասնակցեցին մայրաքաղաքի, Շիրակի, Լոռու, Արմավիրի և Կոտայքի մարզերի մարզական ընտանիքները։ Յուրաքանչյուր թիմում հանդես էին գալիս 3 հականանց ծնողները և երեխաներից մեկը։ Վանաձորը ի դեմս Լոռու մարզի ներկայացնում է Սերոբյանների և Արթանյանների ընտանիքները։ Անզիջում մրցավեճն ավարտվեց Հայաստանի խուլերի միավորում հասարակական կազմակերպության Լոռու մասնաճյուղի նախագահ վանաձորցի Գագիկ Սերոբյանի ընտանիքի հաղթանակով, կրկնելով 2012 թվականի նվաճումը։ Հաղթող ընտանիքին մրցանակը հանձնեց մշակույթի և սպորտի փոխնախարարը։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ 1988 թվականի երկրաշարժի հետևանքով վթարային է դարձել Յուլաքարակի բնակիչ Սոնիկ Սաքուլյանի առանձնատունը։ Սաքուլյանները միայնակ ծերեր են, Սոնիկ տատիկն արդեն երկար տարիներ անհույս սպասում է բարեգործ մարդկանց աջակցությանը։ Տարիների ընթացքում առանձնատան ճակերը մեծացել են, առավել վատ վիճակում է երկրորդ հարկը։ Ընտանիքը չի ընդգրկվել պետական բնակարանաշինության ծրագրում, սակայն շտապհարկավոր է նորոգել առանձնատան ընտանիքը, քանի որ անձրևաջրերը լցվում են պատերի մեջ և առանց այդ էլ իրարից հեռացած պատերն ավելի են հեռանում։
Ամուսիններն առայժմ տեղավորվել են նպուղային հարկում, իսկ ամուսինն անկողնային հիվանդ է։ Վախմ ենք, էլի երկրորդ հարկը մնանք, մնել փլվեց, մեզ մարդու կնիկ ենք, տեր չունենք տիրեկան։ Ես էլ իշքան նկարող եմ տենեմ, իշքան դիպլոմով մարդ եմ տենեմ, ասում եմ, դուզ նասած Շամշյանին էլ կանչեցի նկարեց, բայց չարձագանքեց, թեխի գիտեմ ոչ։ Մայիս հունիս ամիսները անասնապահների ու կատարտադրող ընկերությունների համար ամենաակտիվ շրջանն է։ Այս շրջանում կաթի յուղայնության հաշվին անասնապահները փոքրինչ ավելի են վաստակում կաթի վաճառքից, իսկ կաթ մթերող ձեռնարկությունները կարողանում են ավելի բարձր յուղայնության պարտադրանք ստանալ։ Սակայն այս ամիսներին դել թե գյուղացիները և թե արտադրողները զերծ չեն մնում տարբեր խնդիրներից։ 1993 թվականից Վաչիկ Սուքյասյանը զբաղվում է անասնապահությամբ։ Լեռնահովտից տեղափոխվել է Կրուգլայա Շիշկա, որտեղ ևս երկու տասնյակ ընտանիքներ զբաղվում են անասնապահությամբ։ Հիմա ունի 30 գլուխոշոր եղջերավոր անասուն։ Հեռագարոտներ չի տեղափոխվում, անկումներ կամ հիվանդություններ բարեբախտաբար չեն եղել։ Ասում է, բուժումներն էլ անասունները ստանում են ժամանակին։ Ամեն ամիս, ամեն սեզոնին իրենց բուժումները անասնաբուժը գալիս է, բուժումները անում է։ Անասնապահի միակ խնդիրը խոտի և խոտարկների պակասն է, քանի որ Լեռնահովտի բնակիչ է, Կրուգլայա Շիշկայում սեփական հողատարածքներ չունի։ Վարձակալում է գյուղապետարանը, սակայն գյուղում ազատ արոտներ շատ չեն ու այստեղ ևս մեկ նոր ֆերմեր է հայտնվել, որից հետո իր բաժին հողը պակասել է։ Ռեզերվ են վերցրել, 5 հեկտար ռեզերվեր, այն էլ անցյալ տարի հեկտար ու կես կտրեցին։ Կտրեցին, տվեցին ուրիշի։ Անասուններին կիրակրելու համար տարեկան մինչև 30 տոննա խոտ է անհրաժեշտ լինում, որը հիմնականում գնում է։ Իսկ կաթի սպառման խնդիր չի ունենում, ասում են նույնիսկ ժամանակ է լինում, որ կաթ արտադրող ընկերությունների միջև կաթի ձեռքբերման համար մրցակցություն է առաջանում, ինչի արդյունքում նաև կաթի գինն է ավելանում։ Հիմա կաթը մթերվում է 160-ից 180 դրամով։ Տարվայի ժամանակահատվածում, երբ կաթի յուղայնությունը բարձր է, կաթի ձեկամուտն էլ ավելի շատ է։ Տաշիրի նախալպիական դաշտավայրերը անասնապահության համար նպաստավոր են, նաև կաթի որակն է բարձր, ասում է Մեդովկայի ֆերմեր Խաչատուր Ավետիսյանը։ Գյուղում 300 գլուխոշոր եղջերավոր անասուն կա, սակայն այստեղ էլ արոտավայրերի պակաս կա, ասում է նա։ Խնդիր կա նաև անասնաբուժական ծառայության հետ կապված։ Անասնաբուժը կատարում է միայն պետական պատվերով նախատեսված պատվաստումները։ Մյուս բոլոր դեպքերում, երբ անհրաժեշտ է անասնաբուժի օգնությունը, անասնապահները կանգնում են խնդրի առաջ։ Եթե հասկանում ենք, մի բան անում ենք, օգնում ենք, դե չէ, անասունը բես ադգելի է, բժշկություն չկա։ Ոչ մեկին չես կարա դիմես բժշկի։ Բժշկը գալիս է այդ բաներ անում, պատվաստումներ անում, գնում է տարին, ասինքն մի տարին երկու անգամ բան ու գնում է նա գործն է դա։ Բայց այն հիվանդանալու ժամանակ ոչ ոք չկա բժշկման։ Վանի Կալավերդյանը կատ վերամշակող ընկերությունից մեկի վարորդն է, ամեն օր լինում է Տաշիրի տարածաշրջանի գյուղերում ու հավաքում գյուղացիների արտադրած կաթը։ Ֆերմերի կաթը հավաք բարձրան գալ։ 1996 թվականից սկսած 40 տարվա պանրագործ Ձեդրակ Միրզոյանն իր գործն է հիմնել, զբաղվում է միայն լուրը և չանախ տեսակի պանրի արտադրությամբ։ Գյուղացիներից 1 լիտր կաթի ձեռքբերման ինքնաժեքը հասնում է 200 դրամի, ասում է, երբեմն գյուղացիները դիմում են խորամանկության և կաթի հետ նաև ջուր են ավելացնում, քանակն ավելանում է, սակայն տուժում է կաթի որակը։ Եթե ջուր չխառնեն կաթի հետ, լավ կլի, եթե հիմա գյուղացին 1 կիլո ջուրը լցնում 10 կիլո կաթին, որ կաթի քանակը շատանա։ Իսկ մենք կաթը քնում ենք, վերահաշվել կատարում անալիզով, կամպյուտեր ունենք, եվրոպական կամպյուտերներ կա, այնտեղ կամպյուտերը ջուրն է որոշում, յուղն է որոշում, թթվություն է որոշում, աղն է որոշում, ամեն ինչ որոշում է։ Արտադրված պանիրը իրացվում է միայն Ռուսաստանի դաշնությունում, արդեն մի քանի տարի ունի պայմանագիր և տարեկան մինչև 40 տոննա պանիր է արտահանում։ Պանրագործը պատմում է, որ նախկինում պանիրն իրացնում էին մայրաքաղաքում, սակայն տեղի շուկայում իրացումը կատարվում է հիմնականում ապառիկով, ինչն իրեն ձեռնարկության համար շահեկան չէ։ Պանրի տեսականին ավելացնելու նոր տեսակներ հյուրասնելու նպատակ չունեն, ասում է տեղի շուկայում դրանց պահանջարկը նվազի։ Հոլանդական պանրի արտադրելու համար կամ սովետական կամ շվեյցարական պանրի արտադրելու համար ինքնարժեքը թանկանում է։ Շվեյցարական պանիրը որ արտադրում ես 12 կիլո կեսից 1 կիլո շվեյցար պանիրը դուրս գալիս։ Դրան վեց ամիս պիտի պահես, խնամես, տակ պատվալը, սար պատվալը, Լվանա Լեսյանի են, այս պաները դուս է գալիս համարյա 10-12 000 տեղում են նստում, քանիսով վաճառես Երևանը, Երևանցին չի առնում, Երևանցին առնում է Եվրոպայից բերած, գույն տված, անհան պաներներ են։ Ահա այսպիսին էր Տաշիրի տարածաշրջանում անասնապահության նկարագիրը մեր այցելության օրը։ Գարնան վերջին ամսին անասնապահական Երուսաղեմը, քանի որ հենց այս եւ առաջիկ ամիսներին է արտադրվում ամենափորակյալ կաթը, այս ամիսներին է դրվում տարվա անասնապահական եկամուտների լավ հիմքը։ Հրաչապապինյան, Մերիկոլոյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։
Ստեփանավանից շուրջ 12 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում Գյուլաքարակի դենդրոպարկը Բուսաբանական այգին։ 1984 թվականից սկսած այն ղեկավարում է Վիտալի Լեոնովիչը, դենդրոպարկի հիմնադիրը նրա հայրն է, ազգությամբ Լե Էդմոն Լեոնովիչը, որն այգին հիմնադրել է 1933 թվականին։ Լինելով ինժեներ, անտարագետ Էդմոն Լեոնովիչը գործուղվում է Հայաստանում, այստեղ զբաղվում գիտահետազոտական աշխատանքով, ոգեշնչվելով լորվա բնությամբ նա որոշում է այստեղ Բուսաբանական այգի հիմնել։ Դենդրոպարկում այժմ 500-ից ավելի ծառու բուսատեսակներ կան, որոնք բերված են աշխարհի տարբեր անկյուններից, այստեղ կերակշռում են հիմնականում փշատերևները։ Հիմա Բուսաբանական այգում անդոր է, որը կխախտվի մի քանի օր անց, երբ այգում կսկսվի փշատերևների փոշոտման շրջանը։ Հենց այդ շրջանին են սպասում հազարավոր մարդիկ, ովքեր շնչառական տարբեր խնդիրներ ունեն, ասում է այգու հսկիչ Սամվել Մարիկյանը։ Ամռան ընթացքում շաբաթ-կիրակի օրերին այգին ունենում է մինչև 3000 այցելու։ Փոշոտման ժամանակ գալիս են նոր շնչառական օրգանների պրոբլեմ, մի բուժիչ հատկություններ ունի ստիմեր բնությունը։ Շատ դրա համար են գալիս։ Մեծ թվով այցելուների դեպքում դժվարանում է այգու բուսականության պահպանման գործը։ Շատ դեպքերում այցելուները աղտոտում են տարածքը, որը չի թույլատրվում, վնասում են բույսերը։ Հոգում են, ջարդում են, հայություն են անում։ Ամբողջ Բուսաբանական այգու տարածքը 35 հեկտար է, որից շուրջ 9 հեկտարը վայրի անտառ է։ Այգին գործում է բնապահպանության նախարարության ենթակայությամբ, սակայն այգում ֆինանսական աջակցություն է հատկացվում նաև Հայաստանում լեհական դեսպանատան կողմից։ Բուսաբանական այգու համբավը մասամբ լուծում է նաև գյուղացիների ֆինանսական խնդիրները։ Շատերն ընդգրկված են Եղևնու կոներից Մուրաբաների ու Մեղրի արտադրության մեջ, ու այդպես են եկամուտներ ապահովում։ Դրանք հավաքվում են նաև այգու տարածքից, բացի այդ գյուղում զարգանում է նաև հյուրատնային բիզնեսը։ Գալիս են, որ մնան սանատորիա, այնտեղ չիլը, գյուղը մեն տուն վարձեմ, էլի մի բանը, ինչ-որ հոգմ են, էլի իրանց ծավերը, էտ էլ ուխնըմ մարդկանց, հիմա սանատորիան ես էլ տեղ չկա, բտի գնան գյուղը տուն վարձեն մարդիկ, մնան մանանատ էտ փոշոտման սեզոնին։ Սրանք Բուսաբանական այգու ջերմոց տնկարաններն են, որտեղ աճեցվում են փշատերև ծառեր։ Դրանց խնամքով 1999 թվականից սկսած զբաղվում է Տիկին Սվետլանան։ Երկար տարիներ աշխատել է պայմանագրային հիմունքներով, հիմա բյուջետային աշխատող է։ Առաջին ջերմոցում տնկվում են սերմերը, հետո սածիլները տեղափոխվում են հաջորդ ջերմոց։ Աշխատանքը խիստ ժամանակատար է, ասում է։ Այս ջերմոցում տնկվում են հիմնականում արծաթաբայլ եղևնիներ, որոնք նաև վաճառվում են։ Սերմը դուրս գալուց հետո շատ երկար ժամանակ չի, ոնց որ սովորական սերմերը, նենց էլ ծլումը, ուղակի ծառը խնամքով պետք է վերաբերվես, շատ փոքր ալնում, սրանից փոքր արդեն, պատկերացրու ինչ շիվք ունեն կլինի, մենք հանում ենք երկրորդ տարին, հաջորդ տարին հանում ենք, այսինց շարքով մեկի չափ 5 սանտիմետր հեռավորության վրա տեղադրեմ, հետո հաջորդ տարին ենք արդեն նոսրացման։ Դենդրոպարկը 18 աշխատող ունի, ծմրանամիսներին նրանց թիվը պակասում է։ Անբարեկարգ է Բուսաբանական այգի տանող ավտոճանապարը, իսկ այդ ճանապարհի շրջակայքը պատված է համատարած աղբով։ Այս խնդիրը փորձում են լուծել գյուղապետարանում, սակայն նշում են, որ չունեն աղբի կուտակման համար սահմանված բայր։ Մենք այս տարի սկսել ենք աղբահանություն անել, կոեկակ, ռուսի ասածի պես, ինչ որ մի ձևի, ինչ որ մի եղանակ գտել ենք, ինչ որ մի բան անում ենք մի կերպ։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ընթերցողների շրջանում ավելի շատ որպես մանկագիր է հայտնի Լիպարիտ Սարգսյանը, որը սակայն ստեղծագործում է բոլոր տարիքի մարդկանց համար։ Ծնվել է իր չքնաղբնությամբ հայտնի Վահագնի գյուղում, որտեղ էլ նշվել է սիրված բանաստեղծի ծննդյան 75-ամյակը։ Դպրոցն ավարտելուց հետո Լիպարիտ Սարգսյանը սկզբում Վանաձորում, ապա Երևանում շարունակել է ստեղծագործել։ Ֆիզիկապես այնտեղ եմ, սակայն մտովի իմ ծննդավայրում եմ, ասում է բանաստեղծը։ Ստեղծագործել սկսել է 10 տարեկանից։ Առաջին քայլերը ու ստեղծագործելու ներշնչանքը հենց ծննդավայրում է ստացել, ոգեշնչվել հայ անվանի գրողների գործերով։ Մինչ օրս հրապարակել է բանաստեղծությունների շուրջ 40 ժողոված ու շուտով կհրապարակվի նաև նրա արձակգործերի 6-րդ հատորը։ Առաջին գործերս արդեն 7-8-րդ դասարանից սկսել է տպագրվել Պիոներ կանչում մեր շրջանային թերթում։ Առաջին տպավորությունները այստեղ եմ ստացել, այստեղի գրադարանում եմ սկսել կարդալ և հրապուրվել գրականությամբ, մեր բանաստեղծներին ճանաչել, որոնց հետ հետո բախտ եմ ունեցել մոտիկից շփվելու Գևոր Քեմի, Հովհաննես Շիրազ, Վահագն Դավթյան, Պարուշ Սևակ, Նայիրի Զարյան, Գեղամ Սարյան, նույնիսկ
mi masi hec chat matermatsel em asenk Geram Saryan yege nkarner el kan nis karze mes terterum empes vor arachin khaylere katarvela ais gyugum ais sirun banutyan mech hishogutyuner urakhutyun karot u nuynisk tkhrutyun aisora michotsarum anchap uzel e banastegtsin banastegtsi 75-amiaki nvirvats michotsarum kazmakerpvel e lezvi petakan tashchutyan kogmits loru marspetani ajaktsutyamp u Yerevani hamar 138 dprotsi saneri masnaktsutyamp Lezvi petakan tashchutyamp e Sergo Yeritsyan-e nshum e vor michev ais heginaki Hobelyan-e ireng mi khani ankam nshel en Yerevanum isk nra tsnendzyan orva nvirvats michotsarumneri verchin akordte voroshel en hnchetsnel ir tsnendavayrum Yerevi te yurakanchur banastegtsi hamar shat mets pativ e Եվ զգացմունքային երևույթի մոտեցում է, որ նրա ծննդյան 75-ամյակը նշվում է այն բնակավայրում, որտեղ ինքը ծնվել, մեծացել է եւ հաստոր առաջին քայլերն է կատարել։ Եվ ամենք այդ իսկ պատճառով մենք փորձեցինք ամփոփել Հոբելյանը։ Բարի ընկերասեր, անմեղ պարզ ու կամեցող, այսպես են նկարագրում Հոբելյարին իր ընկերները։ Լիպարիտ Սարգսյանի 75-ամյակի նվիրված միջոցառմանը դպրոցականների ելույթներից բացի նրան գովեստի ու ողջույնի խոսքեր ուղեցին ստեղծագործական աշխարհի իր ընկերները, կարդացին նրա բանաստեղծություններից։ Մերի Կոլոլյան, Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններից, ցտեսություն և ամենաբարիք ձեզ։